Abu Shimega bidialas yeti chaskenas vor amerigan miatsyan nahantnere haygagani pari luis Հարի լույսեն էր, արդեն շապատա վերջը շատ երկար էր և ես ձեզի գարոցած էի, պայց նորեն սպաղված էի և այսօր արդեն Միակուլբայի տերասանները ամենը մեկնեցին Հայաստան, անցնապես ես իրենց հաստուցի օտոգայան և եդեգա և հիմա արդեն ձեզմով սպաղված բիդլամ։ Նախքան իմ հյուրս ներկայացնեմ, այսօր ձրակեսքիս հյուր կա, բայց և նայեմ մեկ հատ Facebook-ի վրա նայեմ, քանի շատ կարևոր է։ Ըստ Հրան Թոխատյանին ասում էր, չէ, Facebook-ահայություն։ Սեներ, այսօր մեր երկրի նախագահը, չէ, պանը չէ, Սերժիգը չէ, Ամերիկայի երկրի նախագահը, երեկ կամ այսօր Երուսաղեմ հայերեն երկ մտի գրեր է, շարական մտի գրեր է, ամբողջ Facebook-ը ադոր մասին խոսի։ Սեներ, ում ջիվերում մտի գրեր է, կամ չէ հրած, ինչու մենք պետք է միշտ լինենք ստրուգի հոգեպանության ժողովուրդ։ Ադոր մասին մի դանդրատարնամ ձրակրի երկրորդ մասով, իսկ այժմ սեներ, ձեզի կներկայացնեմ Արմեն Մովսեսյանը։ Բարի ես եկած Արմեն։ Բարի Ստեփան ջան։ Գիտեմ ասի ինչ որ ես խոսեցա Ադիգա քեզի համար չափ հետաքրական չէր։ Ինչի՞ շատ հետաքրական։ Հա, հետաքրական է։ Հրապարակի կենտրոնում խորովածան ելնել է։ Օ, Ադիգա Հայաստանի էշություն է։ Այսինքն հայկական էշություն։ Հայկական էշություն կա, Հայաստանի էշություն կա։ Ադեղեն սկսենք։ Չդեսության չափանիշներ, մեր յորդ բանտոգի մեջ մարդը հարսանիք կնե, բայց Հայաստանի Հանրապետության բադիվը, որ հրաբարագն է, ադեղ խորոված գնե։ Եվ ետ կվերաթանանք իմ խոսքիս, որ մենք ստամոքսի ասկենք, չդեսության չափանիշ։ Մի մեծ ընպանաստեղզմը գա, պան, պիլուսոպամը գա, անունը Ստեպան Պարտերման ասած է, կիդագից մարդու համար ազատությունը բարքև է, անկիդագից մարդու համար ազատությունը աղետ է, թշպախտություն։ Ինչ որ է, ետ վերաթանանք, ինչու եմ ես քեզ գանչել այս ծրագրին։ Այս ուրբաթ, մայիսի 26-ին, մենը համերգը դե Barnsdale Gallery թատրի մեջը, այդ փոքր տարիջի մեջը, որ 299 հոգի գարնեն, և քու հեղինակային նոր գործերու և հին գործերու ներկայացումը բիդելա։ Վաղուց է չես երկած, այսին մենը համերգ չես կատարած։ Հա, ճիշտ ասած, բավականին վաղուց արդեն։ Բաճարը ինչ է։ Գիտես, շատ պարզ է, հիմա մեզ-մեզ բաները չխոսանք։ Ինչ վիճակի, որ մեր ազգի դիմանկարն է, այդ վիճակի մեր ազգի արվեստն է։ Այսինքն, եթե պապար նաև այդ արվեստի մեջ գտնվող մարդն էլ է նույն վիճակին, ինչ որ ազգի դեմքն է։ Ինչին են քաջալերում, նրանք էլ երևի ավելի հաճախ ու բան են անում, ավելի մեծ համերգներ են ունում, ավելի շատ աղմուկ են հանում, ավելի շատ խժխժոս։ Ես ընդհանրապես միշտ ասում եմ, երկու տեսակի հայ կա և արևի հետ կապ չունի։ Այսինքն արևելահայ, արևմտահայ գոյություն չունի աշխարհի վրա, այլ գոյություն ունի վիզևերհայ և վիզևարհայ։ Այսօր այդ երաշտությունը, որ գոնք կշարժե, քանի որ ես միշտ կատակ կնեմ, ասեմ, որ հայը իսկական գոնք շարժելու դեղը չի գիտեր ուր է, ըստ եված բարային իրավիճակով այդ երաշտքերը, որ նույն բառը 5 անգամ բերք է գրտնես, քանի անուշաթիր մարդիկ են, չեն գնար հասկանալ, բայց եթե որ հեղինակային կորզմը կգադարես թուն, նոր բանաստեղծություն, նոր երաշտություն կրված և ոչ թե ընդօրինակված, կարծես մեր ասկը նրանով հետաքրքրված չէ։ Գիտես, չէ ասի այդպես բացարձակ հետաքրքրված չէ, այսինքն այդ ձեր չէ, որ բայց դե հիմա դեք նաև չասենք, որ հայ հանդիսատեսը շատ հետաքրքրված է, անում ենք են ինչ-որ, գիտեք, այստեղ հարցնենք, Ստեփան ջան, ազգի կային մի մասը, մի տեսակը, որը մշակույթ կրող է։ Քիչ ենք։ Կապ այդ։ Քիչ։ Այսինքն պիտի հաշվես, որ դա նաև քո հանդիսատեսն է, իրականության մեջ դա է իրականությունը։ Հա, բայց Գոմիդաս վարդապետը շատ հետաքրական բան ասաց է,
եթե այսօր ապրեր ինքը գեհերքեր, Գոմիդաս Վարդապետը ինքը գեհերքեր իր ասած է, Գոմիդաս Վարդապետը ասած է, որ հետևեցեք, կացեք հետևեցեք ժողովրդին, ժողովուրդն է մշակույթ ստեղծողը, բայց մենք այսօր մշակույթ չենք ստեղծում, մենք այսօր ընդթորինագություն, ուրիշին գերածը, փսխածը ներկայացնենք, ամբողջ ասկը ոտքի գերել է, իսկ որ իսկական ջաշ է սիեպում, թխում ես, ծնում ես, բադրաստում ես, ուզում ես ներկայացնես, բայց դա երևի նորմալ ընթացք է, ինչ որ պետք է այդպես քո ասած թխած, պատրաստած, այդպես ինքը ճճան պետք չեն, այդպես ինքը հերոստատուցից պետք չպատրես քեզ, այդպես դու պետք չ գորած քո արվեստի մասին, արվեստը ինքն իրա ադիգա միան թե զարգացած ժողովրդի համար է, մեր պարագայում էլի աշխատում, անկեղծ եմ ասում, այսինքն ես օրինակ հասարակ բան եմ, հիմա այս գլուխ խովալու համար չեմ ասում, ասենք 10 տարի առաջ, որ ցավոք սրտի Հայաստանից անց գալիս է այստեղ, ու ասենք մի 7 տարի ուղղակի որպես ծառը կդրած, կդրած արմադով ծառ, ընդհանրապես չէի, ոչ միտեղ չէի երևում, ինձ թվում էր այդ մոռացության մի հատ այսպես փոշի է նստելու, ինչ որ ասենք արվա մեջ քանի երկես լսում ու մյուս տարի վերջանում է, այսինքն 7 տարի հետո ենթադրաբար պիտի դառնար այդ զրոյական վիճակը, որտեղ ամեն ինչ արդեն պարզ է, մոռացված հերթական, այս անկեղծ եմ ասում, այսին փորձն է, ինձ շատ հաջելի էր, որ երբ վերադարձա Երևան, առաջի մենահամերգը տվեցի, սերունդ էր փոխվել, նոր երեխեք կային, որոնք են ժամանակ դեռ փոքր էին, հանկարծ նայում ես դալիջում երիտասարդների մի սերունդ է նստած, որոնք քեզ երբեք էլ կենտանի չեն լսել, ոչ մի համերգի չեն եղել, փոքր էին այն ժամանակ, ու հիմա հանկարծ դալիջում այդ նույն երեխեքը ոչ միայն նստած են, այլ սկսում են երգել քեզ հետ, այսինքն գիտեն նաև այս երգն են ուզում, շատ հաջելի զգացողություն էր, որ բայց այդ մեկը հայրենիքի մեջ է, Հայաստանի մեջ է, գիտես ինձ թվում է նույն ցավոք սրտի հիմա այս քանի օր երկիրը բավականին մեր ոչ բարվոք վիճակում է, այսօր մի հատ հսկայական նաև լավ խավ այսօր ծփնվել է աշխարհով մեկ, իրենց սերունդներով, իրենց ճաշակով, բայց նորեն եթե վերադառնանք 49% 51% ինչ որ ես միշտ համեմատություն եմ տնում, այսօր հայրենիքի մեջ եւ սփյուռքի մեջ այդ 51%-ն է դիրում, այսինքն ես միշտ ասում եմ, եթե խելացի ազգ լինենք, մենք ամերիկայի մեջ շատ ավելի հայ կլինենք, քան թե Հայաստանի մեջ, բայց քանի որ մեր մեջը անուշադրություն կա թեպի հայությունը, այլ մենք ուշադիր ենք ամեն ինչին, օրինակ համար այսօր ամերիկայի տարածքին անինչ որ ընդունված է, առաջին ընդօրինակողը հայն է, բայց եթե որ հայկական բանը ներկայացնես, հայը, բարձրապես շատ քիչ թիվով հայերը ընդունակ են ադիգ առնելու, իսկ մեծամասնությունը չեն առնել։ Նայ, գիտես, ես համաձայն եմ քեզ հետ, կա այդ խնդիրը, բայց այդտեղ գիտես, մենակ հիմա երաշխիքի ոլորտը չէ, որ այդ ձև է, մեր պիտի հաշվեսոր այստեղ, հա, այս ուրիշ երկրում ենք մենք բան եղել, այսօր արդեն արմատ ենք գծել, բան ենք երել, բայց մարդկանց ինձ թվում է մի մաս կա, որ այն ամենայնիվ հայկականությամբ ապրում են, իրանք ձևի մեջ, ոմանց համար այդ ճոխ սեղաններն են, քեֆերն են, իրանք պատկերացնում են հայկականությանը պահելու այդ մի ձևը, օրինակ դրան կողքը կամ մի հատ խումբ, մեր խումբը էլի, գլուխ խովալու հայրենիքիս խումբը, որ ինչ են կանում, մարդիկ են էլի, ամերիկա հայեր են մեծ մասը, որ ամսական գումար են հավաքում, ասենք զինվորների համար, այդ մարդիկ զգում են, որ իրենց հայեցի հայ եղնելու, պահվելու, երգիրը պահելու ինչ որ մի պստիկ բան կարելի է անել, ոչ ճոխ սեղաններով, մի ինչ որ մասկա, ես գիտեմ մարդիկ, որոնք դժվարությամբ մշակույթի ինչ որ բաներն այսպես մոմիկներ են պահում, կայծողիկներ, բայց այդ խումբը չի ներկայացնում ընդհանուրը, չի ներկայացնում, այսօր գլենդենի Բերբենքի մեջ է, որ գիտես ինչի չի ներկայացնի, որտեվ երբ որ հրաբարագի մեջ խորովազի մանղալը տանում են ու այդ նկարահանում են, ես այսօր դրա համար է շատ բան եղած, ես նայում եմ ինչքան մարդ է ու բանը լայք արել այդ բանին ու ինչ կոմենտներ էին գրած, քանի որ հասար ժողով, ուրեմն եթե վերադառնանք ու սարսափելի, բայց երբ որ այնտեղ գրում ես մի քանի տող, որ ես մեր գլխի այդ խնդրեմ կա ժողովուրդ, ես մեր հանրապետության կենտրոնն է, ես մեր հրաբարագն է, ես հրաբարագում պիտի ես չլինի, գիտես նույն այդ մարդը, որը երևի լայք է արել, ուղղակի պատկերացնելով այդ մի թիթը թեթև բան է եղել, սկսում է մտածել, այո, քանի որ պիտի 10 է դրական բանին բարձրի, հիմա երբն էլ այդպես հավատա ինձ, բայց մենք մեզի միշտ ասում ենք, որ մենք խելացի ազգ ենք, բայց խորքի մեջը մենք անցողական ազգ ենք, ինչեւ որ մեկը մեկուն չասի,
չան տրատարներ։ Ես միշտ նկանում եմ այդ առաջին ինքնաշարժները, որ պետք է ցերկով աշխատեցնեին, կամ ոդկով պետք է աշխատեցնեին, որ ինքնաշարժը աշխատի։ Հայի ուղեղը այսօր այդպես եղած է։ Այդ կը հիմա մեր հարցերը այս վարգանին գեցնենք, եւ թանկ մի քերեցիկ երաշխություն մտի գնենք քո ստեղծագործություններից։ Ուրեմն ՍՆՌ ուրբաթ մայիսի 26-ին Երևան ժամը 7-ին Barnsdale Gallery Theatre-ի մեջ դերի ունենա Արմեն Մովսեսյանի Մենահամերգը։ Դոմսերը գտնակ աբովել itsmysite.com երթակ կայքեջը կամ վաղ օրվա մեջ զանգարեցեք ինձ 818-244-2468-8 համարին եւ աբովեցեք ձեր դոմսերը։ Բայց խնդրեմ, հայավարի թող չլա։ 4 օր մնացածի ամեն արջևը չեք կարնար նստիլ, մեշտերները կամ մեշտերենք ինչ մի եդեր բիլի նստիկ։ Իսկ այժմ այդ բոլոր մարդիկ, որ Արմեն Մովսեսյանին ծանոթ չեն, խնդրեմ, ընդգծեցեք աս երկը, որ մի ամիջաբես հետ կվերադառնանք եւ գշանակենք մեր այսօրվա բարձաբես, ոչ թե համերգի մասին հարցազրույցը, այլ բարձաբես մեր ասկի այսօրվա իրավիճակի մասին։ Փարի լույս։ Իսկ փշրեք այսօր, բայց միտքս քարերից է, արտուն քարերից, խաչերով կիսված, ինձ սպոգեք այսօր, բայց երկս արմատից է, շնչող արմատից, կարոտով ծծված, ինձ քշեք այսօր, բայց քամին դեռ մերապից է, օդարափերին նորից բրբուր դառնում, ինձ մերժեք այսօր, թե երկս սուտ պառից է, իսկ ես հողացին այս կյանքն եմ այրում։ Ու կոչեք անզոր, թե զորեղ այն հիմքից է, որ մտրակներով մեջքերը շոյում, ինձ կոչեք անճար, թե ճարն հարամ հացից է, ու խնջույքներին ոսկոր են նետում, ինձ կոչեք անխաչ, թե խաչը սլոգ դրսից է, իսկ իմ մեղքերին թողություն չկա, ինձ կոչեք անցվոր, թե հավերժը իմ կողքից է, իսկ ինձ կրդում է կծնվող ներգան։ Ու կոչեք անդեմ, թե դեմքս դիմագից է, որ պալատներում մաշեմ հազար տարի, ինձ կոչեք խելար, թե խելքը աթոռից է, ու սողունները ձգտում են գահի, ինձ կոչեք սառույց, թե սառույցն այն սարերից է, որ իմ բաբերի կարոտն է հիշում, ինձ կոչեք գիշեր, թե սերը այնտեղից է, ես գիտեմ աստղերն ինչու են լացում։ Ինձ փշրեք այսօր, բայց երկս քարերից է, հայոց քարերից, խաչերով կիսված, ինձ սպոգեք այսօր, բայց խոսքս արմատից է, շնչող արմատից, կարոտով ծծված, բայց մի քշեք այսօր, քամին դեռ մերապից է, օդարափերին նորից բրբուր դառնում, ինձ մերժեք այսօր, բայց այս երգը այն սրտից է, որ հավերժության ճամփան է ընդրում, ու իմ մեղքերին
հողություն խնդրում ու մեր բավերի կարոտը երկում։ Meridian Production-ը ներկայացնում է։ Հանդիսատեսի բազմաթիվ խնդրանքներով կիրակի հունիսի 18-ին աշխարհահռչակ Dolby թատրոնում տեղի կունենա Հարութ Փամբուկչյանի մենահամերգը։ Սիրում եմ քեզ։ Կենթանի լեգենդը իր երկրպագուներին կներկայանա բոլորովին նոր My Way խորագիրը գրող ծրագրով, ուր երգչի ամենասիրված երգերի հետ մեկտեղ առաջին անգամ կհնչեն մի շարք նոր երգեր։ Նախադեպը ճանաչող այս համերգը կընթանա հանրաճանաչ երաժիշտների Կենթանի նվագակցությամբ, ինչպես նաև սիմֆոնիկ նվագախմբի ուղեկցությամբ եւ իհարկե սիրված հյուր կատարողների մասնակցությամբ։ Գլխավոր հովանավոր Երևանի կոնյակի գործարան իր լեգենդար Արարատ կոնյակներով։ Ավտովթարի դեպքում պետք է դիմել ճիշտ բժշկի օգնությանը, որպեսզի կարողանաք ազատվել ձեր վզի, մեջքի, ուսերի, ծնկների ցավերից, ինչպես նաև գլխացավերից։ Դիմեք ավելի քան 10 տարի փորձառություն ունեցող հայ համայնքում սիրված եւ հարգված բժշկուհի Մարինե Փափազյանին։ Դիմելով Մարինե Փափազյանին դուք կստանաք գերազանց բուժում։ Զանգարեք 818-779-7877։ Վարդան Ղրմեզյանը ունի 35 տարուց ավելի փորձառություն եւ ընկերության գործունեությունը ընդգրկում է Social Security SSI Medical Medicare խնամակալի աշխատանքի ընթացքում առաջացած մնայուն վնասվածքների փոխհատուցման ծառայությունների, ինչպես նաեւ դիմումների վերանայման եւ դատական լսումների միջնորդություններ։ Ընկերությունը առաջարկում է քափի ծրագրեր, նպաստներ եւ թոշակի օժանդակություն։ Քաղաքացիությունը պարտադիր չէ։ Մանրամասների համար զանգահարեք 818-957-2272 հեռախոսահամարով։ Սենյոր, այս շաբաթը վերջը, քանի որ Ամերիկայի մեջ դոնական օր է, այսինքն երկու շաբթի դոն է, չէ՞, ամսուն 28-ին, շաբաթը վերջի բավական ծերնակներ կան։ Ծերնակները մեկը, որ ես ցեզի դարաշարգեմ, որ երթակ իհարկե ցուցանտեսներ կան, որ անոնց մասին ապիտան ծրատանամ, եւ համբերեցեք ծրագրի վերջարարության ցույց փիդամ 2018 թվականի հայկական զագասայլը, գիտեք, այդ մեկը, որ շատ մարդիկ դժգոհեին եւ հիմա գավտեն սկսան սովորություն տանա 4-րդ տարին։ Աստեղ ուզեմ ասել, որ Armenian International Women Association-ը նոր գազմագերբություն մգա, որ դարիներով, երկար դարիներով գործե օկտագարը լալ իկական սերի, գիտեք, դիգինների գրթություն, տաստիարագություն եւ ամսուն 27-ին աշխարհահռչակ թերասանուհի Անդրիա Մարտին, գիտեք ով է այդ դիգինը, գիշեք, եւ որ Արարատ կինոնգար այն ժամանակ Big Fat Greek Wedding-ը գար, Արարատ կինոն $1.5 million ռաբ մեգը չի տիդեց, բայց ամբողջ աշխարհը Big Fat Greek Wedding-ը տիդեց, ադոն մեջ մոկուրի թերը ուներ, որա ձերուկ, իր մայրը ձերուկը, որ թանագը բռնած, ասում էր, թուրքերը եկան, թուրքերը եկան, որ ավելի վնաս տվավ, քան թե նույնիսկ Promise-ը, ինչ որ է, ուրեմն այդ դիգինը, թերասանուհին, երգչուհին, Armenian International Women's Association Los Angeles-ի մասնաճյուղը, գներգայացնի շապատ մայիսի 27-ին El Portal թատերասրահի մեջ North Hollywood-ին, ուրեմն մուտքը 150-175 է, ձև դոմսերը գնանք աբավովել itsmyseat.com, եւ այդ ձևով այս կազմակերպությունը օժանդակ պիտի գնա, կամ մինչեւ մեկ արդեն գեցած է Հայաստանի ամերիկյան համալսարանի մեջի իկական սերերու գրթաթոշակ, իրենց տասընթացներ եւ այլն, եւ եթե գսիրեք, ամեն անգացեք դեսեք եւ անպայման աճացեք։ Դե չէ՞, միամ մեզմով գա հայոց բրգություն։ Իհարկե, ծրագրին երկրորդ մասի մեջ շատ մի սփաներով մասին խոսին, բայց այժմ իդ վերաթանամ Արմեն Մովսեսյանին, որ մայիսի 26-ի այս համերգի հետո ամիջապես կմեկնիս Եվրոպա եւ Եվրոպային գանձնես դեպի Հայաստան համերգներու շարքով։ Խնդրեմ, գնաս բացատրել Եվրոպա ուր գերտասկոր, քանի մարտիկ կան Գերմանիային գտիդեն այս ծրագիրը։ Շատ լավ, Բերլին ամսի 2-ին հայտերի համայնքն է, հայտերի կեն
նախքին Երևանում մտավորական տեղեր են, որոնց արդեն Հայաստանից այս շփվել է համալսարանում դասախոսներ են, բան հիմա էլի ցավոք սրտի հայրենիքից դուրս են։ Իրենց նախաձեռնությունն ուներ, որ Բեռլին են հրավիր է, Բեռլինից նաև Մյունխեն, Մյունխենից գնալու են Բրյուսել, ու ամսի 10-ին հայրենիք, 16-ին Երևանում է համերգը, 18-ին Արցախում։ Ճանապարհին իհարկե նաև մեր այդ հայրենիքի զինվորի խմբի հարցերով մի քանի կազմակերպչական բաներ կա պիտի զբաղվեմ, եւ 24-ին ծննդավայրում ես Գյումրիում, ու հետո հա բավականի մեծ ստացվեց ու խիտ ստացվեց այս հունիս ամիսը։ Լավ է, ուրեմն ամեն դեպի եթե եւ Հայաստան ժամանեց հյուսիս հարավ եւ գետրոն։ Գիտես ինչ, դրա համար եմ ասում, այնպես չի, որ բացարձակ մարդիկ չկան, որ հասկանում են կամ լսում են այն, ինչ որ մենք ենք անում։ Արմեն, մենք քիչ ենք իմ մտահոգությունը։ Անա շատ է մեզի։ Նո, չէ, շատ չի։ Միսների շատ։ Ուղղակի նորմալ է, ես համարում եմ նորմալ է։ Հիմա այսօր իմ մոտ ստացվեց, դες առաջի վերջի հաշվելի տեղեր հրավիրում են Լիբանան, ընկեղի Ամերիկայում նախքանես գալես, Կանադայում, Իրան եւ այլն, այսինքն կան մարդիկ, որոնք նաեւ ընդառաջում են նման երաշխիքներ։ Այո, 100-200 ամենին շատ 300 հոգի։ Մեր ասկը 10 միլիոն է ընկեր։ Ուրեմն ճշմարտությունը գա։ Դուբոյ, ասենք Դուբոյ փաներով ռուսերենով ասեմ, Դուբոյ ասկինգ մինք։ Քանի որ մենք նախընտրում ենք ընդթորինակվածը, մենք չենք սիրում յուրահատուկը, նոր կրվածը, եւ այդ մշակույթը, որ նորը չի ստեղծել, չի գնար կոյադեվել Արմեն։ Մենք այսօր Բարսիգին, Արապին, Թուրքին, Հույնին ենք առնում եւ ներգայացնում։ Վաղը 20 տարի հետո մենք կգնանք գոյություն չունենալ մեր երաշտական մշակույթը։ Մի քիչ խտացնում ես, չեմ կարծում այդպես դաժանքը լինի։ Ծանր է, ծանր է, իհարկե վիճակը ծանր է, բայց չեմ կարծում, որ այդքան այս ծրակիվները, այս ծրակիվները համագարկիչների միջոցով եւ գալիս են։ Դա իրենց ինչ հասարակ մի բան վերցրու։ Հիմա իմ աշակերտներ ես, իմ որոնք իմ մոտ գալիս են, որոնց ես եմ տասավան։ Քո կարծիքով այդ երեխեքի ինչ ճաշակ պետք է ունենան։ Լավ ճաշակ վերան, բայց մենք քիչ ենք, մենք քիչ ենք, մենք քիչ ենք, վաղը իր երեխուն գտած իրա երկուց։ Մենք քիչ ենք, հա, բայց հիմա էս է տարբերակը։ Եվ որ ապրիլ 24-ի ցույցին հազարավոր մարդիկ, 100,000 հոգի մարդ կգալի եւ հետո բորդաբար երաշտություն կնվակվի այդտեղ։ Մեսեդոնյան հեղափոխական երկեր գնենք իբր հայերենով։ Մեր ասկը հարցուն, ինչ որ է, ադիկա ուրիշ նյութ մնե, որ ես շատ խոսիմ։ Ես գիտեմ, հիմա ցավոտ նյութ է քեզ համար։ Այո, ինձ համար շատ ցավոտ է, քանի որ գիտեք, շատ անգամներ կմտածեմ, որ թքած ունեմ ասկին վրան, ես հիմա, եթե ամեն ինչս մորանամ եւ դամ մի գղզի վրա ապրեմ, ուրեմն շատ եւ գմերնեմ հետո մի գյանք կապրեմ։ Ստացվի։ Չի ստացվի, քանի որ իմ մեջ էս ադիկա չի գա, ես ուզում եմ, որ փոփոխություն եմ բերել եւ գուսանք, որ գամած-գամած կասեն։ Այս համերգին ինչ երկեր պիտի հնչեն։ Դե հիմա որ ասեմ երկնքից ինչ որ աստղեր են քիչ եսնելու, նվակել երկելու ենք էլի ամեն ինչի մասին ինչ որ եղել է, ինչ որ։ Այսինքն նոր երկեր ունես հիմա։ Նոր երկեր կան, նոր երկեր կան իհարկե, բայց առաջին անգամ միտն չեն։ Նո, առաջին անգամ ես այդպես բաներ երբեք չեմ հայտարարել, որ իմ երկերը բոլորը ինչ որ նոր պատահում է, ես ազատ համացանցը հիմա արդեն աշխարհում եկ տարածված է, ես համացանցով ազատ գծում եմ, ես այդ է պրոբլեմ չունեմ։ Առաջին անգամ չի ասի, այսինքն արդեն համացանցում կան մարդիկ, երևի լսել են, բայց բեմերի համար երևի նոր կլինի։ Սկզբունքորեն մեր կյանքից ենք էլի երկելու, մեր լինելուց, մեր ինչի ուր ենք գնում, ուր ենք եկել, վերջում մարդ ենք, վերջում մտածում ենք ավելի ստամոքսից բացի մի քիչ ուրիշ բաների մասին։ Նորմալ է, կա այդ ցեր տեսակը, կա, ես վստահ եմ դալիջում եք ան այդ մարդիկ ու ավելի շուտ ոչ թե վստահ եմ, ես համոզված եմ, այդ մարդիկ են վերջի հաշվով գալու այդ մեր ուրբաթորվա համերգին։ Ամեն դեպքում ես ուրախ եմ, արդեն ուրախ եմ, ես որ նայում եմ նույն տոմսերի տենդենսը, պաստորը մենակ քո հաղորդումն է Էդվարդ Հայսը քնում, քնում է մեր Facebook-յան բաների մեջ, այսինքն չունենք ոչ մի արդակին այդ գովազդային բան, բացի այդ փոքր այս նկարից։ Փառք Աստծո, փառք Աստծո, այսինքն մարդիկ, փառք Աստծո չէ, փառք մեզի, որ մեզի նման խելացի մարդիկ կան, քանի Աստվածը սպառված է։ Օկեյ, բայց Աստվածը սպառված է Թաթայով, Արմենջիգով, անոնց է սպառված, այդու համար հազարավոր մարդիկ ուղարկում է։ Նորմալ է, ես էլ ուրախ եմ նրանով։ Աստվածը ճաշակ չունի, ինչ որ է։ Ես էլ ուրախ եմ նրանով, որ այդ մեր դալիճը այսօր ես նայում եմ, կարող է ավելի վատ լիներ, Ստեփան, կարող է ոչ թե այսօր ասենք, թե արդեն
ամեն ինչ լավ է, հաճույքը գնաց սուրը։ Ասենք մի հոգի տալի ջուր։ Չէ, հաճույք, ադիգայա հաճույքը, քանի որ մեզի համար են անում։ Ես տեսել եմ այդ, գիտես, ես ունեցել եմ 6 հոգանոց համերգներ, եւ տալի ջուր ընդամենը 6 հոգի է նստած եղել։ Այո։ Բայց ադիգա մեր Մեգը Ռաֆի Հովանեսյաններ, ասեմ իմանաս, իմ առաջի համերգներից մեկը։ Արմեն, գիտեմ որ քեզի այդ երաժիշտ կա պիտի ընկերացի։ Արան Տաբանջան։ Այո։ Հոյակապ ներներից, հոյակապ տղա, հոյակապ երաժիշտ, ակորդիոնի վրա նվագի, թուն գիտարի վրա։ Այո, մենք իրար հետ ենք, նաև նաև լավ ճաշակ ունի, լավ մարդ է, լավ արվեստագետ է, շատ ճաշակ է։ Մենք միշտ լավերով շփշապատված ենք։ Ուրիշ ձև չի լինի։ Եթե քեզ քո նմանների հետ չշփվես, դու կվերջանաս։ Ինձ համար հաջելի էր, եւ որ զանգեցիր եւ ինձ եսիր, որ խում մգա հայ դղակներով որ գուզեն փացումը գադարեն, այսինքն եթե թուն ավակ սերունդնես, ահա վասիկ արիտ գուզես տալ նոր սերունդին, որ այս մեր մոլորված խորովածի ճաշակով մարդկանցից դուրս երդասարտություն մգա, որ գուզեն նորը ստեղծեն, շատերը գսիրեն, շատերը չեն սիրել, բայց նվազագույնը իրենք նորը կստեղծեն, իրենք նորը կստեղծեն, իսկապես ես լսել եմ հիմա, որ աջելու տեղ ունեն, բայց այդ տղեկին ես ուզում, ոնց որ մենզ են արել, այսինքն ես հիշում եմ 90-ականների սկզբերին, երբ որ ես էի նոր էի փեմում, ասենք այն ժամանակ այդ նորմալ էր, երբ որ ասենք մեր ընկերներից Ռուբիկը Հախվերդյանն, հիշում եմ Արամ Խաչատրյանի առաջի համերգը, որ ընդամենը 6 երգեր ինչ որ թե 3 երգեր մասնակցեցալ էին, մասնակցեցի ու այդ հնարավորություն տվեց ինքդ ամրանալու, ինքդ ոդները դզգալ, ավելի վստակ հայելել։ Պիտի անեմ մեր ընկերությունը, Ռուբիկ, մեր ընկերությունը, նայվ այո, հենց տեղից սկսվեց։ Հիմա նույնը պիտի անեմ, շարունակել այդ տրադիցիա պիտի դառնա, այդ պիտի հիմա նույնը պետք է դառնա, տրադիցիան հայերեն չէ, սովորույթ պիտի դառնա, սովորույթ պիտի դառնա, որովհետև պիտի ճամփաթաս նոր երիտասարդներին, պիտի ճամփաթ։ Նույնը հիմա Երևանի համերգն է ցավ լինելու, Երևանի համերգում, այո, այնտեղ հա տեղաց մեր տեղի տղեկն, որոնք երկ են գրում, երկահաններ են, իրենց են բանանելու, Վարամը Բուլղադարյան, այնտեղ հիմա մտածում եմ Քարթալյան Ռուբիկը, շատ լավ տղեկ են, շատ սիրուն պինդ երգեր են գրում, բայց փակված են, փոքր են, իրանք ճանաչված չեն։ Քանի խորովազի երգ չէ։ Ոչինչ, պիտի օգնենք իրանց։ Իրանց պիտի օգնեն, որ երկուց իրանցով է մենք շրջապատված եղնենք, թե չէ գմանանք մենակ, Ստեփան, մի բան պիտի արվի։ Եվ ադոր համար են անում, չէ՞։ Անում են։ Ասում եմ, այդ ասկը, որ նոր մշակույթ չի գնալը ստեղծել, ոչ թե ընդօրինակվածը նորություն համարել, այլ նորը չէ ստեղծել, մինչև երբ մենք պիտի բարձրապես հինը երգենք եւ ասենք, որ մեր ասկը մի անթասիա ունի, եւ հետո դարույնակ իրականչուր անգամ, որ հինը իդ նորեն մտի կնեմ այդ մեր շագերդված հայկական ժողովրդական երկերուն, եւ եւ որ ինձ ինքը զարգացուցած է միջին արևելյան երաժշտության մեջը, կտեսնեմ նույնիսկ անոնգա ընդօրնակություն են, հոս է մեր ասկի ճշպարտություն։ Նայ, գիտես, երևի պետք է դրանը մոդենանք ես ցե, որտեղ ենք ապրել, որտեղ եթե ենք ունեցել մեր անկախ pedagogությունը, ապրել ենք թուրքի, պարսիգի, ռուսի, ցերիտակ, դու չես ընդադրում, որ այդ ազդեցությունը նաև մշակութային։ Ուրեմն մենք չի կովենք մենք մեզի, որ մենք երկրակունտի խելացիներից ենք։ Մենք բարձրապես ընդառնագող ենք։ Եվ այսօր եւ որ մեկը նորն է ստեղծում, քննահադանք չի գա։ Ժամանակը ինձ թվում է կանցնի գզուլալվի, ինչպես Արունը պիտի մաքրվի զուլալվի, իսկ ես վստահ եմ, որ հայկական գենը, հայկական թող բարձր չհնչի, ես վստահ եմ մեր ուժեղ կեն ունենք, կզուլալվի, կմաքրվի, ժամանակ է պետք, Ստեփան, ժամանակ է պետք։ Ուրեմն սերներ, նրանք, ովքեր խորովածային երաժշտություն չեք սիրել եւ ուղեղի երաժշտություն կսիրեք, այսինքն ունգենտրել, գիտեք, ուղեղ ունգենտրել, այս բառերը մեկ-մեկ սկսեցեք օգտագործելու, եւ նրանք, ովքեր ուզում են իսկապես մի երկու ժամ նստեն եւ երաժշտություն մտի գնեն, բառեր մտի գնեն, բանաստեղծություն մտի գնեն, իր արթիական ցեվով մադուցված ժողովրդին, խնդրեմ այս ուրբաթ երեկոյան ժամը 7-ին, 7:30-ից սկսենք, 7-ին կրածենք, 7-ին կսկսենք ուրեմն, դոմսերը $40, $30 են, այսինքն մեկ հատ ճաշարան կամ մեկ հատ կինոյի երթակ նաթքը ավելի կզախսեք, եւ իզուր խոստումներ գուտակ, եւ արդեն բացահայտ է, որ ոչ մի խոստում դեղ չի հասավ, բայց եւ որ այս համերգին ներկա գտնվիք, եւ մի անթե 300 հոգինոց տեղը, եւ որ գտնվիք նվազագույնը, ցեր հոգին գահարստանա, հիմա միսեք ինձ, որ թուն ասվաչեշտանշնալ, ուրեմն հոգին մեջի ավադաս, ովսավոր հոգին աստուծո հետ կաբունի, մարդու ուժը իրեն է, եւ որ վերանա ասմարմինեն ուրիշ տեղ գերտա, եւ ասված չի գնար դե բրնեադ մեգա, եւ ասենը ուրեմն
Ներկա եղեք համերգին, եթե ավելի մանրամասություններ գուզեք ծրագրեն հետո կամ վաղը օրվա ընթացքին, նույն ASTV-ին զանգարեցեք 244-2468-ը եւ ձեր դոմսերը կարող եմ մի բան էլ ես ասեմ։ Իրավունք իհարկե։ Չէ, համերգի վերաբերյալ։ Ասա։ Ես նաեւ առիթից օգտվելով ուզում եմ կոչ անել, հետեւեք համացանցում կա հայրենիքիս խումբ, որով մենք աջակցում ենք հայոց բանակին, հերթական տարբերակը չէ հայկական մատնոցախաղի, ով կկասկածի կարող է մտնել էջը, համացանցային մեր էջը, սիրով բան կանեմ, որ տեսնեմ, որ մենք ամսական ընդամենը $20 ենք հավաքում, ու այդ մինչև վերջից հենց ամեն ինչ գնում է հայկական բանակի համար, վստահեցնում եմ մեր արած գործերը, մեր հաշվե տվությունը, թափանցիկ ամեն շաբաթ մուտքերը, ելքերը եւ մեր կարճ ասեմ, անցյալ տարի մինչև այս տարի $35,000 փող ենք հավաքել մեր զինվորների համար, որից ընդամենը ունեցել ենք ծախս առաջի պատերազմի, ապրիլյան պատերազմի հետո առաջի 15 օրը $135 մեր ամբողջ կմպի 1 տարեկան ծախսն եղել, որը ուղղվել է բենզին լցնելու, որ մեքենաները հասնեն սամանային բաները, մնացածը բոլորը Հայաստանի այսօր անդամները, այսօր այստեղի անդամները, բոլորը իրենց սրդով են անում, միանում են մեր խմբին, համերգից դուրս կներես, բայց կուզենամ կոչ անեմ, որ Հայագապ նպատակ է, կապ չունի համերգի։ Միանան հայրենիքիս խմբին, համերգի հետ կապ չունի, սա ուղղակի նպատակը բարի է, այո, ոչ թե քնա մեր իրեր սիրեմ, այլ քնա ապրում, ես քնա ծառայե եւ ես քեզ օգտագարելամ։ Ուրեմն սերներ, հիմա պետք է արևտրական հատվածի երթանք եւ ամբողջ Փարթամ եկեղեցին պետք է օրհնի այս հաջորդ ծանոցումները, որ այդ ծանոցումը ողներու իրենց արևդուր ավելի բարգավաճի եւ Աստված իր շահապաճինը ստանա։ Օրհնեցի եւ բահբանեցի քեզ իբր հայաստանցի, լիբանանցի, սուրիացի, եգիպտացի եւ ցիերու շարանը թող շարնակվի։ Փարի լույս։ Чот. Դավրյան իրավաբանական գրասենյակն ընթարցակելով իր գործնեությունը եւ տեղափոխվելով նոր հասցե, ձեզ է առաջարկում իր ծառայությունները։ Ունեցել եք անձնական վնասներ, դուք կամ ձեր հարազատը ենթարկվել եք ավտովթարի, սայթակել կամ ընկել եք ինչ-որ սեփականության տարածքում, տուժվել եք շան հարցակումից կամ կծածից, չարաշահվել են ձեր աշխատանքային իրավունքները կամ ունեք ապահովագրական հայցեր, ուրեմն մի հապաղեք, զանգահարեք անվճար եւ արդյունավետ խորհրդակցության համար։ The Stage California Fusion Restaurant and Cafe. Բարձրակարգ սպասարկում, հիանալի միջավայր, հոյակապ եւ հարմարավետ սրահ, թարմ եւ համադամ ուտեստներ, բացօթյա պատիո։ The Stage Fusion Restaurant. Կենթանի երաշխության ներքո համտեսեք մեր հմուտ խոհարարների խոհարարական արվեստի հատընտիր նմուշները։ thestagecafe.com կայքում ծանոթացեք մեր գալիք միջոցառումների եւ համերգային ծրագրերի մասին։
Սեներ իրական չոր անգամ որ աս վերջին ծանոցումը գդիդեմ, իսկապես գխենթանամ, որ որչապ աբուշ ասք ենք մենք։ Եվ գիտեք, այդ ծանոցումի մեջը բարձրապես միան թե խելացիներն են, որ աշխարհի օգուտ տված են, եւ մենք հայերս, նայեցեք, այդ դեգսեմ որ վավերագրական շարժաբատկերը պիտի պատրաստվի ադոր մասին, Geno Live անունով, եւ ոչ ոք մինչեւ հիմա ադոր մասին ինձ հետ չի խոսած։ Մի օր այդ վերջին նախատասություն, որ ասում եմ, որ նյութական աճակցություն գարիկ կա, պիտի փոխարինեմ եւ պիտի կրեմ այդեղ, ես պատրաստ եմ նյութականով ցեզի օգտագարել։ Նայեցեք, financial assistance is needed, ադոր փոխարեմ պիտի կրեմ, I am giving away money, եթե այս բաներում մասին մտածեք։ Ես սիրում եմ այս ասքին վրան քուլուխ կորձոց խաղեր խաղալ։ Իսկ այժմ սեներ, արիցը ցեզի է զանգարելու, Facebook-ին վրան ցեր հարցումները գնահարցնել, իսկ նրանք, ովքեր մտահոգ էին այդ խորովածի հարցով, Սամուել ասում էր, մոռացեք չեմ գիտերին, չէ Սամուել սիրելիս, չի գարելի մոռանալ, Հայաստանի մեջ չդեսության ճապանիշները Լոս Անջելեսեն շատ ավելի վատ է դարձած, մեր յոթի մեջ հարսանիք է կադում, արդեն էշացել են այդտեղ, իսկ դուրսը հանրապետության հրապարակը փակել, որ հարսը պեսան դուրս վիրեն խորոված բիտնեն, նրանց որչապա փող ունենան, իրենց մագարտակը չի բարձրանալ։ Հիմա օրինակի համար Լոս Անջելեսի մեջ հայերը նույն էշությունը պիտի կատարեն, քանի որ մենք ընդօրինակող ազգ ենք, աշխարհը փավարարվինք, էշենք, էշա գմնանք, մի անտիկ քիչ մարդիկ կան հայերի մեջ, մնացածը ամենը դարօրինակ օրեն ըստրուկ Օսմանյան գայսրություն, բարսկական գայսրություն, բիզանտական գայսրություն, արաբական իսլամական գայսրություն մեր վրան իշխած են եւ այլն եւ այլն, բայց ոչ մի բան չի փոխված մեզ մեջ։ Հիմա ետ վերադառնամ այսօրվա ուրախ լուրը ցեզի պիտամ, գիտեք, հայկական հարսանիքներուն, հայկական եկեղեցին, որ գդարտերի մնացած բոլոր եկեղեցիներեն, քանի որ մեր Քրիստոսը հայ է, ուրիշներունը հայ չէ։ Ուրեմն ուրախ լեր շարագամ ունի։ Եվ քանթե որ այդ ավանակ երկը Here comes the bride, here comes the bride, քանի որ այդ մեկը միջազգայնություն է։ Նույն հայկական եկեղեցին, հանեցեք այդ հայկական անունը վրան եւ գոչեցեք եկեղեցի, ուրախ լեր շարագամ ունի։ Ես որ էշացա, երբ էշացա ես 89 թվականին էշացա, ուրեմն Here comes the bride-ը չնվակեցին եկեղեցին մեջը, քանի որ պետք է եկեղեցիով ամուսնանայի, այդտեղ խնդրեցի, որ ուրախ լերը նվակվի, եւ ադիգա դարձավ հայկական։ Ինչ որ է, ուրախ լուրը այսօր այս է, American Armenian Rosewood Association, անգլերենով է այս մեկը, ամերիկա հայ զարգասայլի ընկերակցությունը եւ ոչ թե ասոցիացիան, այդ ինչ որ հիմարները Հայաստան գործակցեն, արդեն 3 հայտարարեց 2018 թվականի հունվար 1-ի հայկական ցաղա սայլը։ Ավասիկ ծեր առաջն է Armenian Roots անունով, ուրդեղ գտեսնեք հայուհին։ Եվ արդեն Facebook-ի վրա ամեն մեկ իր գործիքը դված է, ընդունեցեք, ինչպես որ ցեզի գսեն Աստված գա, Հիսուս գա, Մարիամ գա եւ գնտունիկ, չեք հարցակննել, քանի որ նրանք հայկական չեն, ասմեք նա, մի եսեք որ կանանչ քույնը, գարմիր քույնը, աղջիկան երեսը ասանք է, այ միջալոց Facebook-ի վրա գրեցի, որ ժպտող հայկական երես աղջիկներու նկարներ պետքություն ունիմ, որ այդ երեսը, որ գիտեք, բարձավես կզակրություն է այդ, իսկականը չէ, որ այդ ժպիտը լա այդտեղ։ Եղավ սենե, նայցեք, ասում եմ, որ շատ դուխուր է հայ աղջիկը։ Իհարկե ամեն հայ աղջիկները դուխուր են, չեք տեսած ամեն գիները երեսնին ծուր է, ամուսինին իրենց լավ չեն նայիր։ Իհարկե, այս բարակային ազգի ամուսինը իրեն լավ պիտի նայի եւ պիտի գեղեցկություն, ուրախություն ընծայե իրեն։ Ուրեմն սեներ, ավասիկ նկարը տեսակ եւ պիտի սկսենք տրամահավաք այդ մեկին։ Գաբ ունի Հայաստանը լավ է, գաբ ունի Սուրյան վատ է, գաբ ունի Լիբանանը, ոչ, գաբ ունի մեր Ամերիկայի մեջ մեր ապրելու իրավունքը, եւ օրինակ համար նվազագույն հարսանիքին, եւ որ 100,000 դոլար գծախսվի,
Բարձրացած այդ 150 եւ նա $100 նվիրել այս գաղափարին։ Աստիղը մինչեւ հունվար 1 2018 թվական։ AARFA.org եւ տակնի այդ դեր գնաց ծևնվրալությունը գադարել եւ խնդրում եմ հայեր կփավի ավիլոտ պակասփաներ խոսիկ։ Չեք հավանում, մեն մի նվիրեք եւ մի մասնակցեցեք։ Բայց եթե մի անտամեն դարի գոյություն ունիք, որ պիտի քանկադիկ, խնդրեմ ես ուրախանում եմ, որ դուք քանկադում եք եւ որ գիտեմ, որ նույնիսկ $1 չեք նվիրած։ Եղավ սեներ։ Հիմա ուրեմն նայեցեք, ուրբաթորը համերգի գերտանք, շաբաթ եւ գիրակի հայկական արվեստի պատկերասրահի մեջ ցուցահանդես կա։ Եղավ սեներ։ Ուրեմն հավասիկ հիմա ցուցահանդեսի հայտարարությունը կտեսնեք, ուրեմն Չիլինգիրյան անունով, Նարինե Չիլինգիրյան անունով, շատ հետաքրական Չիլինգարյան է եղել, Չիլինգիրյան չի, աստված ինձ այդպես ասավ, ուրեմն շատ հետաքրական կորձեր են, թուղթով ստեղծված են, այսինքն յուղաներկ չէ, կամ այլ տեսակ ճրաներկ չէ, այլ թուղթերով գդրված, կոկոյի փակցված, ուրեմն շաբաթ երեկոյան ժամի 5-ին կսկսի բացումը, քինի բիդելա, բանիլ բիդելա, խաղող բիդելա։ Իսկ շաբաթ օրը գեսենը ժամը 4-ը մինչև երեկոյան ժամը գիրագի օրը, այո, քանի ուրբաթ Արմեն Մևսոսյանի համերգը կա, շաբաթ օրը բացումն է, գիրագի գեսօրին հետո գտնակ այցելել եւ դիտել։ Իսկ այժմ սեներ, գիտեմ ցեզի համար այսօր հատուկ նույթ չեմ պատրաստած եւ Facebook-ի վրա է կանկատներ կան, լավի։ Շնորհակալություն Սամվել։ Կարոցել եմ քեզ Սամվել, մի օր հանդիպենք։ Ուրեմն սեներ, Ամերիկայի նախագահ Թրամփ անունով անձնավորություն քնած Սուդական Արաբիա, որանից հետո քնած Երուսաղեմ, հայ ժողովրդի ինքնության գետրոնը Երևան չէ, Երուսաղեմն է։ Եվ հանգարձակի այդտեղ եկած է Հիսուսին, չեմ գիտեր ինչին, վայրը, որտեղ հարությունը արավ, ելավ, իջավ եւ հայ բադրիարքա դեր հյուրընկալեց իրեն, հանգարձակի ամեն այս ընկերային ծառայության գայքեչներում մեջը գրված է, նայեցեք, որչափ ստուգի մտածելակերպ ունի մեր ասկը, նախագահ Թրամփ ունգընտրեց հայկական երկչախումբի կադարման։ Է ում ջիվերուն, այսինքն մաքուր հայերենով, բիգ դիլ է այդ բոլորը։ Ես ամեն օր դուդուկներով շարական մտիկ կնեմ, քանի որ հայկական ժողովրդական երաժշտություն է։ Եվ ես շարական, գիտեք, եկեղեցական ասպաներուն թեմ եմ, ավելոտ պագած սևագերբություններուն։ Է, ինչու լուր չլար այդ մեկը, քանի որ երկրակունթի ամենահզոր պետության, որ մենք անդամ չենք իրենց, քանի որ մենք հայեր ենք, ամերիկացի չենք, իսկ Թրամփը ինքը ամերիկացի է եւ նախագահն է։ Read in between the lines, ժողովուրդ, մաքուր հայերենով ասի, որ անկերեն չիկիցոները չեն հասկանալ ինչի մասին խոսիմ, որ ուրեմն ավասիկ շատ կարևոր հարցը, գիտեք, Օսմանյան գայստության մեջ նույն այս իրավիճակը գոյություն ուներ։ Աբիսողամ աղայի Հակոբ Պարունյանի բազմություններում մեջ այս իրավիճակը գտեսնեք։ Թուրք փանին չեմ գիտեր ինչին հետ հայերեն խոսեցավ։ Կամ եթե ուշադրություն ունեք, հիմա նոր հիվանդություն մգա։ Թուրքիան ով որ կա կամ հայության մասին բան մսե, ծափարում ենք։ Իսկ եթե Հայաստանեն մեկ հատ ազգային ժողովի անձնավորությունը ներգրավի աստեղ, թքած ունենք իրենց վրան, ով են վրարա, արա չի ասկծա, իս մարդը ով ա։ Բայց Թուրքիան եթե մեկը կա, ետ վարգանական շնոր կլա, փողգապ կթնենք, ամեն ինչ ասանք եւ գսկսինք ստրուկի հոգեբանության հեդուկ լզել։ Մի նեղվի գազ խոսքերից, սա մարդկային իրավիճակ է, չէ՞։ Բայց չէ՞ որ մենք հայերս գրթված ենք, զարկացած ենք, տրամադեր ենք, ինչ ուզենք կգադարենք։ Ցեներ, իսկապես ամոթ է, որ 21-րդ տարուն
եւ որ անհատը իր բաշարով, իր հարուստությամբ, իր կորձի կարողություններով ամեն ինչ կարող է անել, բացի դրամապանական օրեն հայ ըլլալու իրավունքը բարձր բահ է։ Սա է մեր ասկային թշպախտությունը, որ մեջը գաբրինք այսօր մենք։ Եվ հետո, ինչպես որ Ձրակինսկի սպեսի մեծ ընպիլիսոպա Ստեպան Պարտամյանը, որ ասած է անկիրագից մարդու համար ազատությունը աղետ է, ահա վասիկ օրե օր գպաստեք սեներ, որ այդ Ստեպան Պարտամյանի ասածները շիտակ են։ Ուրեմն սիրեներ, արևելական ծանոցումներու պիտի հերթանք, եւ գիտեք ինչ, ատքան հոգնած եմ այսօր, քանի երեք ֆրեզնո էինք, արդու կացինք, իրգունի եկանք, արդու ետ օթոգայան կացինք, ետ եկանք, ժամը 4 է, որ կորձերս վերջացա, ուզում էի քնեի հանքիս տնեի, բայց գիտեի, որ մինչև վաղարդու չի արթնար, բայց քանի որ ցեզի գսիրեմ, քանի որ ցեր աչքում նստողները ինձ համար կարևոր են, ցախումներն է կարևոր են, քանի որ օրին մեկը դուք ցախեն, աչ պիտի անցնիք, ցեր դեբիլությունը մակուր այրենով միթարնա ուշիմ հասկացող այս բոլոր հարցերուն, ադիս պատճառով կսպասեմ արևելական ծանոցումները ամիջապես յետ կվերաթարնամ եւ ցեզի հետ կանցկացնեմ հաջորդ 10 րոպեները, որ մենք ուղի դու մի հետամ եմ բիդի կնեմ։ Եղավ սեներ, իսկ աժմ Փարթամ եկեղեցի ոքերակույն հոգևոր Ստեփան Փարթամին օրհնեցի եւ բահբանեցի հայաստանցի, լիբանանցի, սուրիացի, իրաքցի, ամերիկացի հայերը, բարի լույս։ Meridian Production-ը ներկայացնում է հանդիսատեսի բազմաթիվ խնդրանքներով կիրակի հունիսի 18-ին աշխարհահռչակ Dolby թատրոնում տեղի կունենա Հարութ Փամբուկչյանի մենահամերգը։ Սիրում եմ քեզ։ Կենթանի լեգենդը երկրպագուներին կներկայանա բոլորովին նոր My Way խորագիրը գրող ծրագրով, ուր երգչի ամենասիրված երգերի հետ մեկտեղ առաջին անգամ կհնչեն մի շարք նոր երգեր։ Նախադեպը ճանաչող այս համերգը կընթանա հանրաճանաչ երաժիշտների Կենթանի նվագակցությամբ, ինչպես նաև սիմֆոնիկ նվագախմբի ուղեկցությամբ եւ իհարկե սիրված հյուր կատարողների մասնակցությամբ։ Գլխավոր հովանավոր Երևանի կոնյակի գործարան իր լեգենդար Արարատ կոնյակներով։ Gauchos Village, ավանդական բրազիլական ստեյքհաուս Գլենդելի կենտրոնում։ Gauchos Steakhouse-ի ճաշացանկն առանձնանում է էկզոտիկ համերի ու բույրերի անզուգական համադրությամբ։ Համեցեք եւ ճաշակեք ախորժալի նախուտեստների, թարմացանների եւ տաք ճաշատեսակների բոլորովին նոր ու լրացված տեսականի։ Փորձեք Ներփոհան Պիկանյան ու անմահական խորովածի այլ տեսակները եւ իհարկե չմոռանաք համտեսել ամենասիրված բրազիլական ըմպելիքը՝ Կայպիրինյա։ Դե իսկ կրկոտ սամբայի ռիթմերն ու գեղեցկու հիպարուհիները ձեր երեկոն պարզապես անմոռանալի կդարձնեն։ Բացահայտեք բրազիլական խոհանոցի լավագույն ավանդույթները Gauchos Village-ում։ Ուրեմն սեներ, հարաճիգա ինչ որ ժամանակ աստված կդրամատրեին զի որ ցեզի հետ խոսիմ, միտ անդրադառնամ բարձաբես հարաճիգա կորձունեության մասին։ Հիշում եք օգոստոսին ուրիև տամգոր նորեն, քանի որ կիներ գստիրեն գոր աս իմը սացեվը սադրամար բիտ կրնեմ, Թոքիո, Հոնկոնգ, Մակաու, Սինգապուր, հետո Թայլանդ, Մայանմար, ոսոմենի բիդեպտամ հայկականները բիդվա վերակրեմ, որ թուք ծրի ապար գրնակ Փարթամ անունով այդ ձրակիրը, եթե ընդգրկեք ձեր խլացի հերախոսների մեջը, կարողանաք եթե հետաքրքրված լակ հայկական դվյալներով, ուր որ հասնիք, հայկականը որ ուզենակ իմանալ, ձեր առաջ կտրվի։ Դայցեք, գիտեմ, եթե թրքականները մեջը տնեի, շատ ավելի հայեր կհետաքրքրեին, քանի որ հայերը թուրքերուն ըստրուգը եղած են, բայց մենք որ մշակույթ ունեինք, իրենք չունեին, եւ որ մենք երաշտություն ունեինք, իրենք չունեին, բայց աբուշներ, եւ որ մենք երաշտություն ունեինք, մտի գրած եք, գիտեք ինչ երաշտություն էր, որ ոչ մի կապ չունի այսօրվա թուրքերու երաշտության հետը, քանի որ այդ թուրքերը
արաբներեն, բարսիկներեն արին եւ ոչ թե հայերեն։ Իսկ բայց Թուրքիո լավագույն երաժիշները հայեր են եղած, ավանակներ։ Հայերենն էլ, ինչպես որ այսօր Ամերիկայի մեջ բավական երաժիշներ կան հայերեն, բայց ստեղծագործում են R&B, rock, classical, գապչունյական երաժշտության մեջ։ Բայց քանի որ այրացավ դեմը հիտարանքով մենք հայերս, պետք է անիչ որ մերը չէ, մերը դարձունենք։ Ազնավուրին 93 տարեկան է այսօր։ Ազնավուր։ Նայեցեք, ասի արաբական եղավ, բայց քանի որ ազնավուր անունը կա մեջը, հայկական կմնալա։ Ահա մի քանատ հիմար գիներա։ Վեճացավ հայկական ազգային ցեվով դոնեցինք ազնավուրի 93 անգյակը, որ հայ ժողովրդի համար գիտեք ինչ էր արել, մշակույթ է տվել։ Ֆրանսական հայության մեջ ոչինչություն է ինքը, բացի քանի որ հայերը ստրուգ են եւ քանի որ ազնավուրը միջազգային ժողովրդներում մեջ ջանցված է, հայերը ես եւ ազնավուրը միասին ասենք քնտիկ կխաղայինք Վրաստան, եւ որ իր հայրը թադերական խումբ ուներ, այդտեղ ինքը կներգայանալ, եւ որ մարդիկ իր վրան լոլիկ նետեցին, ես կով եկեցած լոլիկը ասենք բռնեցի, քանի որ հայերը այդ օրերին չէին հավանում իր գդարածը, մինչեւ որ մարդը ֆրանսա քնած Էդիթ Պիաֆի իրեն արիտը դավ, եւ այդ ոճը սկսան զարգացնել եւ հանգարձակի համաշխարհային դարձավ։ Ես եւ ինքը միասին ասանք ինչեր կնեինք։ Նույն իրավիճակն է Սայատնովան։ Ես կուղի մեթեն չիմքիդի։ Ինչ կապ ունի Արմենջի գտատայի հայերեն երկերը եւ Սայատնովայի երկերը։ Ամենագևթան դեպի այսօրվա Իրանը, որ անցյալին Բարսկաստանն էր։ Չէ, բայց մենք ժողովրդական երաշտություն ենք ունեցել։ Ինչ ենք ունեցել ժողովրդական երաշտություն։ Անիչ որ բարդատրված է եղած մեր վրան։ Իսկ մեր ժողովրդական երաշտությունը ուր է, քոյություն չունի։ Այդ իսկ պատճառով, եւ որ ժամանակը գանցնի եւ քիչ առաջ որըսի Գոմիդաս Վարդապետը ասած է, ժողովուրդն է մշակույթը ստեղծողը, կացեք հետևեցեք ժողովրդին, եթե Գոմիդաս Վարդապետը ապրել 21-րդ դարուն, երբեք այդպես չէր արդահայտվել։ Գիտեք ինչու։ Քանի որ 100 տարի առաջ հայ քերչական երաժշտությունը արժեք ունիր, իսկ այսօր ինչ է հայկական քերչական երաժշտությունը, Իրաքեն եկած Եկիպ դոսեն եկած, Սուրիայեն իսլամներ ու գամեն, Լիբանեն որոշ շրջաններու մեջ, եւ ամենահետաքրականը գիտեք ուր է, չեսիներ։ Այսօրվա հայի գերբարի մեջը այդ հբարդությունը, եւ որ գլգլագը իրական ճուրգին կամ դղամարդ փերանի մեջ թրած, ատանք փանը բռնած, ասանք հիմա ինձ եսեք, գնա ես երևակայությունս դարօրինակ է, բայց ամեն անգամ որ տեսնում եմ գիմը, դղամարդ մասան գլգլագը տախտակը փերան թրած է, ես ուրիշ բան գերեվագայեմ, այսին կգարձեմ, որ ջիվս իրեն ցերքի մեջ ունի։ Տարօրինակ է, չէ՞։ Բայց չէ՞ որ մենք երկրակունտի այդ ասկն ենք, որ եթե մենք չլինեինք, երկրակունտը կոյություն չեր ունենար։ Ահավասիկ այսօր դարձած ենք գլգլագի չապանիշով մարդիկ։ Այսօր դարձած ենք ինչ Ո, ազնավուր հայկական մշակույթ, վաղը հայերենով մի երկեն գիրեն մաման, կամ միասերականներու երկը, որ ունի, որ երկրակունտի վրա 60-ական թվականներում ոյ մեկը միասերականության բադիվի չեր պահբաներ, ազնավուրը բահաձեր։ Ուր եք դուք հայաստանցի, լիբանանցի, սուրիացի, եգիպտացի, ամերիկացի հայեր, որ միասերականությունը ցեզի համար շատ վատ բան է։ Չի գարելի էլի։ Ուրեմն ահավասիկ մեր ասկի դկիդության չափանիշները։ Սեներ, եթե միտասեք, որ Ստեփանը ժխտական բաներ ներկայացուց այսօր, բայց սրանք ճշմարտություններ են։ Վարյամը գեցեք եւ ցեր աչկոմը նայեցեք, Վարյամը գեցեք ցեր ցախկոմը նայեցեք։ Այսօր հարսանյաց սրաններում մեջի գայացածները տեսնում եք ինչ է։ Ով որուն վրան գխնդագոր,
օրհնեցի, ջերմակ հագուստը հակերես, մի դասա դղայի հետ արդեն բարգեր է, իր ամուսինին հետ արդեն երկու տարի երերու հետ շատ քեղեցիկ հաջելի ժամանակներ գնացին, աբրեք կադարեցեք, բայց մի խափեք մարդու ջերմակ հագուստով եկերեք, իսկ դղան սև հագուստով, քանի դխուր է, քանի շատ լավ գիտե որ գույս չէ, բայց ամբողջ Կերպտաստանը գիտեմ որ գույս են, իսկ դղան պետքություն չունի գույսը լալու։ Կամ օրինակի համար նախքան ամուսնության գիշերը պետք է անպայման bachelor եւ bachelorette ունենանք, ինչու՞, քանի վերջին օրն է որ ուրիշ մարդու հետ կրնաս լալ։ Չէ, մենք հայրս ենք, բաներ չեն գնել, մենք օրհնեցի եւ բահբանեցի մաքուր ամուսնությունը մեր բոլոր հայ դքեդ ժողովրդին, Փարի Լույս։ Աբուշի մեգը պիտի լաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները հայկական է։ Փարի Լույս։ Thank you.